սիրք, փողոցային արվեստ, ոչ ստանդարտ լուծումներ եւ ազատություն, իսկ հանդիպման վայրը Երևան։ Աշխարհի տարբեր անկյուններից Հայաստան ժամանած արվեստագետներ եւ երաժիշտներ միավորվեցին հայկական ճարտարապետության ամենագեղեցիկ շինություններից մեկում՝ Այրարատ կինոթատրոնի նախկին շենքում, նպատակ ունենալով աջակցել նորարար եւ կոնցեպտուալ գործունեություն ծավալող անհատներին եւ ընկերություններին։ Միտքը վաղուց կար, ճիշտ ասած, ոգեշնչում Արարատ կինոթատրոնն է, Արարատ կինոթատրոնի ճարտարապետությունը, որովհետև ես կարծում եմ, որ մեր քաղաքում, Երևանում նման շքեղ ճարտարապետություն ժամանակակից մոդեռնիզմի շենքերից ներկայացնելը մեծ պատիվ էր ինձ համար ու հնարավորություն զուգորդելու այդ ամեն ժամանակակից արվեստի հետ։ Լուծը երկորդ միջոցառումը միավորեց շուրջ 30 հայ, վրացի եւ ռուս արվեստագետների, հնարավորություն ընձեռելով վերափոխելու այսօրվա իրականությունը ժամանակակից արվեստի շնորհիվ։ Ներկապահին, ինչպես գիտեք, Ռուսաստանից լիքը ժամանած տուրիստներ ունենք, որոնք Հայաստանի հետ դեռ ծանոթ չեն, չեն պատկերացնում, թե ինչեր մենք ունենք։ Եվ ինձ թվում է, սա շատ լավ հնարավորություն է, որպեսզի Հայաստանը ցույցա, թե ինչ արտադրություն ունենք լավ, թե ինչ հնարավորություններ ենք մարդկանց տալիս։ Мне кажется, это здорово, когда две культуры соединяются. Ըստ հիանալի է, երբ երկու ազգ միավորվում է եւ ընկերություն անում։ Այս բարի վերաբերմունքը օրինակ է ծառայում բոլորի համար։ Այսօրվա իրադարձությունների ֆոնին սա շատ կարևոր քայլ է։ Сегодняшних событий это очень важно. Я начал рисовать здесь. Ես սկսել եմ նկարել Երևանում։ Կազմակերպիչներից առաջարկ ստացա ցուցադրելու աշխատանքներս այստեղ, փառատոնի շրջանակում։ Ես երբեք չգիտեմ աշխատանքներիս արդյունքը, քանզի երբեք չեմ ունենում կոնկրետ գաղափարներ։ Միակ բանը, որ նախապես իմանում եմ, ներքի կիրառման տեխնիկան է։ Может быть, техники нанесения краски? Лучше բարեգործական փառատոնի գլխավոր հովանավորն Արլեամ ընկերությունն է, որը մասնակցեց երկորդ ցերեկային տոնավաճառին եւ այցելուներին առաջարկեց չրեր, հյութեր, մրգերի եւ բանջարեղենի չիպսեր եւ շատ ավելին։ Ծանոթ ենք եւ ճանաչում ենք Արլեամը որպես հայկական արտադրանքի լավագույն ընկերություններից, ցանկացանք որպեսի այս նոր ժամանակակից սիրո մասին, սիրո եւ արվեստի մասին փառատոնի մեջ անպայման ներգրաված լինի այն ընկերությունը, որի որ հենց խորագիրը սեր ու ավելի եւ մնացած ամեն ինչը։ Դուր բրենդը նույնպես մասնակցեց տոնավաճառին՝ մատուցելով բարձրորակ գինիներ, կոնյակ, օդեվի եւ թարմացնող կոկտեյլներ, պատրաստված դուրի սոմելիեի հատուկ բաղադրատոմսով։